Դասարաններից քարոզարշավ Արագածոտնի մարզում դպրոցները հայտնվել են քաղաքական սկանդալի կենտրոնում։ Ահազանգերի համաձայն մի շարք դպրոցներում դասերը կրճատվել են, իսկ ուսուցիչներին ու աշակերտներին կազմակերպված տեղափոխել են քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախընտրական հանդիպումներին մասնակցելու։ Վերջին շաբաթներին կրթական հաստատությունները քաղաքական գործընթացների մեջ ներգրավելու մասին ահազանգերը բազմապատկվել են։ Թեմային անդրադարձել է նաև ԿԳՄՍ նախարար Ժաննա Անդրեասյանը, հայտարարելով, որ արդեն 3 դեպքի վերաբերյալ տեղեկություններ են ստացել։ Ստացել ենք 3 ահազանգ ուսումնական հաստատություններում, դպրոցներում և բուհերում քաղաքական գործունեության, քարոզչության կամ հակաքարոզի մասին։ 3 ահազանգն էլ վաղը կուղարկվեն դատախազություն։ Նմանատիպ խնդիրներ նկատելու դեպքում խնդրում եմ գրել ինձ կամ նախարարության էլեկտրոնային փոստին։ Կրթական հաստատությունները կրթության համար են, ով չի հասկացել, կհասկացնենք։ Լրատվամիջոցները ֆիքսել են, ինչպես են ուսուցիչներին խմբերով տեղափոխում հանրահավաքի վայր։ Մասնակից ուսուցիչներն էլ չեն հերքել, դասերն ավարտին չեն հասցրել ու եկել են քարոզարշավի։ Երեմիկ Դեմիրճյանի անվան տիպ 1 մշտական դեպք։ Ապարանինն է թե Հա, ապարանի տարածաշրջանը։ Որ բնակավայրի։ Արագած գյուղի։ Երբ են տեղեկացրել, որ հավաք է լինելու եւ պետք է գաք։ Մենք գիտեինք շատ վաղուց գիտեինք, որ 13-ին լինելու է ապարանը։ Հիմա դպրոցը արձակուրդում է, դուք արձակուրդում եք։ Չէ, մենք հարմարացրել ենք մեր ժամերը, եկել ենք։ Դասապրոցեսները կիսատ ենք թողել, եկել ենք մեր արևին դիմավորելու, ասել է նույն մարզի մեկ այլ դպրոցի ուսուցչուհին։ Մեր հավատարիմ մարդուն, որ շատ բան է արել ես համար, շատ շնորհակալություն, Աստված տերան երկար։ Դուք դպրոցում որպես որ առարկա Այ ձեր կոլեգաները ասացին այսօր մի փոքր կարճ են արել, կես ժամ են դասարել, դուք էլ եք կարճ արել։ Այո։ Բայց հիմա կասեմ, որ դա խախտում է, դասի ժամին եկել եք։ Չենք կարող մեր վարչապետին չկանք դիմավորենք, դրա համար մենք կրճատեցինք ժամերը։ Բոլոր ուսուցիչներով եք։ Այո, Հանուն Փաշինյանը։ Ուսուցչուհու խոսքով տնօրինությունը դեմ չի եղել, ավելին մասնակցությունը նախապես կազմակերպվել է, իսկ համայնքապետարանը նույնիսկ տրանսպորտ է տրամադրել։ Դե եթե մենք վարչապետին որ գալուց ենք դիմավորելու ու իրենք մեզ պետք է պատասխանատվության ենթարկել, թող երեխաները ուսում են, ուզում են։ Ոչինչ չի խանգարել, ուսումի համար մեծ բան է արել վարչապետը մեզ։ Նիկոլ Փաշինյանը չի արձագանքել հարցին, թե նորմալ է համարում դասապրոցեսները խանգարել ու քարոզարշավի բերել ուսուցչական անձնակազմին։ Պարոն Փաշինյան, նորմալ է, որ դասի ժամին ուսուցիչները, աշակերտները եկել են քարոզարշավի։ Մի վարք կներեք։ Փոխարենն արձագանքել է կրթության նախարարությունը։ Գերատեսչությունը հայտարարեց, Արագածոտնում արձանագրված դեպքերով քննություն է սկսվելու։ Այսօր մայիսի 13-ին Ապարան քաղաքում Արագած և Քուչակ գյուղերի ուսումնական հաստատությունների մի շարք ուսուցիչներ և աշակերտներ աշխատանքային ժամերին մասնակցել են քաղաքական քարոզարշավի։ Նախարարությունը կնախաձեռնի առանձին քննություն, պարզելու դեպքի մանրամասները և կիրառելու օրենքով սահմանված հետևանքները համապատասխան լիազոր մարմնի հետ համատեղ։ Բոլոր ահազանգերը նախարարությունը համապատասխան ընթացակարգով ուղարկում է նաև իրավապահ մարմիններին քննություն իրականացնելու նպատակով։ Մասնագետները տեղի ունեցածը վարչական ռեսուրսի կիրառման հերթական օրինակն են համարում։ Սա իսկապես վարչական ռեսուրսի օգտագործում է, կարելի է ասել չարաշահում է, շատ կոպիտ ձևով ոտնահարելով մեր երեխաների եւ ընդհանրապես մեր հասարակության կրթության իրավունքը։ Նման բան ուղղակի չի թույլատրվում եւ այն մարդիկ, որոնք ներգրավված են այս ճակերտներում, ասենք, հանցագործության մեջ, պետք է պատժվեն։ Իշխող ուժի պատգամավոր Ռուստամ Բաքոյանն էլ պնդել է, առաջին անգամ է լսում, թե ուսուցիչները դասաժամերը կիսատ են թողել ու մասնակցել իրենց քարոզարշավին։ Ես չգիտեմ դուք ինչ տվյալների մասին եք խոսում, հետևաբար կամ այս բանին արդեն շատ լավ, երբ ծանոթանամ այդ ժամանակ կարող եմ դրա մասին կոմենտ տալ, բայց հաջորդ բնակավայրում արդեն չէ, ներեցեք, ոչ հաջորդ բնակավայրում, որովհետև մենք մեր քարոզարշավն ենք անում, բայց խիստ արգելված է եւ վարչական ռեսուրս որևէ անգամ չի կիրառվել եւ չի կիրառվելու։ Ականատես դիտորդական առաքելությունն է անդրադարձել միջադեպին։ Առաքելությունը պարզել է, ով է կազմակերպել ուսուցիչների ու աշակերտների մոբիլիզացիան։ Առաքելության դիտորդները փաստել են, որ երեխաների եւ աշխատակիցների հավաքագրման կազմակերպիչը եղել է Արագածոտնի մարզպետի տեղակալ Էդգար Փարվանյանը։
Վերջինս տեղում ակտիվորեն համակարգել է մարդկանց տեղաշարժը, անձամբ դիմավորել է երեխաներին, նրանց բաժանել քարոզչական բնույթի դրոշներ եւ հստակ հրահանգներ տվել ներկաներին, թե ով որտեղ պետք է տեղակայվի միջոցառման ընթացքում։ Առաքելությունն արձանագրել է նաեւ մասնավոր հատվածի աշխատակիցների, մասնավորապես Գնթունիք ընկերության անձնակազմի կազմակերպված ներկայությունը քաղաքական միջոցառմանը։ Ընդ որում, խոսքը միայն դպրոցների մասին չէ։ Քարոզարշավին մասնակցել են նաև համայնքապետարանների, մարզպետարանի եւ մշակույթի կենտրոնների աշխատակիցները։ Սեդա Մակարյան, Նոնա Գևորգյան, ABC Media։